Մի խումբ մանկավարժներ կամ գիտնականներ, մասնագետներ դիմել են կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարություն, առաջարկելով մեր դպրոցներում դասավանդվող հայոց պատմություն առարկան վերանվանել Հայաստանի պատմություն։ Եվ անկեղծ ասած, այս առաջարկին ցնցեց ուղղակի հետևյալ տրամաբանությամբ. Ես ինքս ինձ մեղադրեցի, որ ես այս նրբությունը չեմ նկատել, որովհետև տեսեք, թվում է, թե այս ինչ բանավեճա, հայ ժողովրդի պատմություն և Հայաստանի պատմություն, իսկ այդտեղ խորքային բովանդակային շատ լուրջ տարբերություն կա, որովհետև հայ ժողովրդի պատմությունը ենթադրում է պետականության բացակայության պատմություն պետականության դրվագներով, այսինքն պետականության լինելիության դրվագներով, իսկ Հայաստանի պատմությունը ենթադրում է պետականության պատմություն պետականության բացակայության դրվագներով։ Այսինքն առաջի պատմությունը պետության բացակայության մասին է, որը երբեմն ընդհատվել է պետություն ունենալով, իսկ երկրորդը պետության պատմությունն է, որը երբեմն ընդհատվել է պետություն չունենալով։ Այս կարգի հարցեր կան, որոնք շատ կարևոր են, իրանք հիմա այստեղ մենք բոլորս կամ շատ ներկա մարդիկ ամենօրյա աշխատանք ունեն, չէ՞, դա կարա թվա այս ինչի վրա ենք մենք ժամանակ ծախսում, բայց այս հարցադրումները, այս ընկալումները շատ կարևոր են, որպեսզի մենք մեր ամենօրյա աշխատանքի մեջ ճիշտ դիրքավորենք մեր նպատակի նկատմամբ, որովհետև մեր նպատակը ոչ միայն այս օրվան է վերաբերվում, մեր նպատակը պետք է վերաբերվի 5 տարի հետոին, 50 տարի հետոին, 100 տարի հետոին, 500 տարի հետոին, որովհետև 500 տարի հետո մեր պետությունը գոյություն կունենա այն ժամանակ, եթե մենք մեր ամենօրյա մեր աշխատանքում հաշվի առնենք ոչ միայն այսօրվա, այլև 500 տարի հետոյի անհրաժեշտությունը, մենք 300 տարի առաջ պետություն չենք ունեցել այն պատճառով, որ դրանից 500 տարի առաջ մեր պետական բովանդակության մեջ այսօրից բացի 500 տարի հետոն չի եղել։ Մենք այդ սխալը պետք է մենք ուղենք, որովհետև դա նաև մեր սխալն է։ Մենք չպետք է մտածենք, այսօր բա նոր տարուց առաջ մարդիկ ձուկ բռնեն Սևանից, թե ձուկ չբռնենք Սևանից, մենք պետք է մտածենք 100 տարի հետո Սևանում ձուկ պիտի լինի, թե պիտի չլինի, 100 տարի հետո պետք է մենք ապահովենք, որ այս նույն մարդիկ իրանց թորները, ծորները և այլն ունենան այդ արժեք։